Բարև ձեզ, ես Զարուհի Հովանիսյանն եմ, իրավապաշտպան, առավելապես զբաղվում եմ կանանց իրավունքների պաշտպանությամբ։ Այսօր մենք կխոսենք կանանց նկատմամբ բռնության լուսաբանման առանձնահատկություններից։ Ինչ կանանց նկատմամբ բռնության խնդիրների լուսաբանման առանձնահատկություններին անցնելը, փորձենք դիտարկել մեդիատիրույթը, թե ովքեր եւ ինչպես են ներկայացվում մեդիատարածքում։ Ըստ բազմաթիվ հետազոտությունների, լրատվամիջոցներում ներկայացված անձանց 86%-ը տղամարդիկ են։ Ամբողջ լրատվական հոսքում միայն 10%-ն է հայտնվում կանանց տիրույթում։ Տղամարդկանց լուսանկարները 6 անգամ գերազանցում են կանանց լուսանկարներից։ Նյուզմեյքերները եւ արտոնյալ խոսնակները գերազանցում են կանանց 8:1-ի հարաբերակցությամբ։ Դա նշանակում է, որ մեդիատիրույթը այնուամենայնիվ խտրական է եւ լցված է տղամարդկանցով։ Հեռուստաֆիլմերում եւ հեռուստասերիալներում նկատվում է կանանց նկատմամբ բռնության նորմալիզացում, վտանգավոր կարծրատիպերի ամրագրում եւ կանանց բավական թեթև կերպարների ներկայացում։ Կանայք ամբողջովին չեն ներկայացնում իրենց ներուժը, շատերը չեն աշխատում, շատերը լքված են, անտեսված եւ լաց են լինում, ուղղված են եւ չեն կարողանում ներկայացնել իրենց ներուժը։ Հումորային տեսարաններում կանայք ներկայացվում են խիստ խտրական եւ կարծրատիպային, շատ հաճախ նրանք շոպագոլիկներ են։ Գովազդներում եւս կնոջ կերպարը խտրական է։ Նրանք շատ հաճախ ներկայացվում են որպես սեքս օբյեկտներ։ Կանանց մարմնի դրվագայնացումը եւս ներկայացվում է որպես առևտրային գործոն եւ գործիք։ Գովազդներում շատ հաճախ ներկայացվում է նաև կանանց կախյալ և ստորադաս բնույթը։ Շատ հաճախ տղամարդիկ փող վաստակողներ են, իսկ կանայք դրանք ծախսողներ։ Ինչպես փոխել այս ամենը և ստեղծել կանանց նկատմամբ խտրականությունից և բռնությունից դուրս մեդիատարածք։ Հարկ է ուղղորդել, որպեսզի ներկայացվի մեդիայում կանանց իրական կերպարը, նրանց ձեռքբերումները և դրսևորումները մասնագիտական ոլորտում։ Փորձենք գտնել կին փորձագետներ և ներկայացնենք նաև հավասարակշռված կանանց և տղամարդկանց որպես փորձագետներ և ոլորտային մասնագետներ։ Փորձենք խուսափել այնպիսի նկարագրություններից, որոնք ամրապնդում են կանանց և տղամարդկանց կարծրատիպային պատկերացումները հասարակության մեջ։ Ապահովենք գենդերային հավասարության վերաբերյալ իրազեկվածության բարձրացումը։ Հարգենք տղամարդկանց և կանանց արժանապատվությունը և ներկայացնենք նրանց ըստ արժանիքների։ Պատկերենք հասարակության բազմազանությունը։ Կանայք բազմազան են, նրանք կարող են լինել թե տնային տնտեսուհիներ, նրանք կարող են լինել հաջողված մասնագետներ և գիտնականներ։ Ինչ վերաբերում է կանանց նկատմամբ բռնության լուսաբանմանը, ապա այստեղ մենք պետք է լինենք խիստ նրբանկատ և շրջահայաց։ Թույլ չտանք, որպեսզի բռնության ենթարկված անձը տրկնազոհայնացվի։ Ինչ վերաբերում է կնասպանության դեպքերի լուսաբանմանը, ապա երբևէ պետք չէ շեշտը դնել խանդոտ ամուսին կրքից դրդված սպանություն արտահայտությունների վրա։ ՍԼՄ-ները հաճախ ստանցնում են բռնության ենթարկված անձին մեղադրողի դերը։ Շատ հաճախ
Բռնություն գործադրողը ներկայացվում է որպես խանդոտ ամուսին, հոգեկան առողջության խնդիր ունեցող մարդ, որը կարծես թե մեղմում է նրա հանցանքը։ Միևնույն ժամանակ զոհը ենթարկվում է կրկնակի զոհայնացման։ Ուստի, կանանց նկատմամբ բռնության դեպքերը նկարագրելիս պետք է զերծ մնալ այն սենսացիա ներկայացնելուց։ Պետք է ամբողջական տեղեկատվություն տալ կանանց նկատմամբ բռնության խնդրի վերաբերյալ և անպայման նշել այն հնարավորությունները, որոնք կարող են կնոջը հանել այդ իրավիճակից։ Միշտ հիշեք, որ բռնությունը չունի արդարացում։ Շնորհակալություն տեսանյութը դիտելու համար, հավելյալ տեղեկատվություն կարող եք ստանալ ստորև։